Հովանես Թումանյան, խոսող ձուկը, լինում է, չի լինում մի աղքատ մարդ։ Նա գնում դառնում է ձկնորսի բեռնակիր։ Օրական մի քանի ձուկ է աշխատում, տուն բերում, դրանով ապրում են ինքն ու կինը։ Մի անգամ ձկնորսը մի գեղեցիկ ձուկ է բռնում, թողնում է բեռնակրի մոտ, ինքը նորից ջուրը մտնում։ Ձուկը լեզու է առնում ու ասում բեռնակրին. «Բաց թող ինձ, բարի մարդ, հիմա իմ ծնողներն արցունքն աչքերին իմ ճամփին են նայում»։ Բեռնակրի մեղքը գալիս է, բաց է թողնում ձկան ու ասում. «Գնա, թող քո ծնողը լաց չլինի»։ Ձկտորսը իմանալով եղելությունը բարկանում է և բռնդում բեռնակրին. «Գնա, այլևս աչքիս չերևաս»։ Խեղճ աղքատ դառն ու դատարկ բռնում է տան ճանապարհը ու մտածում. «Հիմա ուր գնամ, ինչ անեմ»։ Այս տխուր մտքերի մեջ ճամփին հանդիպում է մի մարդակեր հրեշի, որը մի կով առաջնարած գնում էր իրեն համար։ Հարցուփորձ անելով բեռնակրին և իմանալով պատահածի մասին, հրեշն ասում է. «Այս կողը տարտուն, 3 տարի հետո կգամ ու մի հարց կտամ ձեզ. թե հարցիս պատասխանեցիք, կողը ձեզ լինի, թե չէ երկուսն էլ իմն եք, տանելու եմ»։ Մտածում է աղքատն ու համաձայնվում. «Առանց այն էլ սովից մեռնելու ենք, կովը կտանեմ, 3 տարի կապրենք, Աստված ողորմած է, 3 տարի հետո մի տեղից մի դուր կբացվի»։ Այսպես մտածում էր նա ճանապարհին. 3 տարի կովը կթում են, լիուլի ուտում, ապրում, չեն էլ նկատում, թե ինչպես անցավ 3 տարին, և ահա հասնում է հրեշի նշանակած օրը։ Այդ օրը հրեշը պետք է գար, մարդ ու կին տխուր տրտում նստած են իրենց տանը, և դուրը հանկարծ բացվում է ու մի անծանոթ գեղեցիկ երիտասարդ է ներս գալիս։ «Ճամփորդ մարդ եմ, հյուր չեք ընդունի»՝ հարցնում է երիտասարդը։ Նրան ներս են ընդունում, բայց պատմում են, թե ինչ դրության մեջ են։ Երիտասարդը պատասխանում է. «Ոչինչ, որտեղ դուք, այնտեղ էլ ես»։ Երեկոյան հրեշը գալիս է, դուրը դղրդում է նրա հարվածից, երիտասարդը հանգստացնում է ամուսիններին. «Դուք մի խառնվեք, ես կպատասխանեմ հրեշին»։ «Եկել եմ»՝ ձայնում է հրեշը։ «Ես էլ եմ եկել»՝ պատասխանում է հյուրը։ «Որտեղից ես եկել»՝ «Ծովիային ափից»։ «Ինչով ես եկել»՝ «Կաղ մոծակին թամբել են, նստել ու եկել»։ «Ուրեմն ծովը պստիկ է եղել»՝ «Ինչ պստիկ, արծիվը մի ափից մյուսը չի կարող թռչել»։ «Ուրեմն արծիվը ճուտ է եղել»՝ «Ինչ ճուտ, թևերի ստվերով քաղաք կարող է ծածկել»։ «Ուրեմն քաղաքը շատ է փոքրիկ»՝ «Ինչ փոքրիկ, նապաստակը մի ծայրից մյուսը չի հասնի»։ «Ուրեմն նապաստակը ձագ է»՝ «Ինչ ձագ, մորթուց մի մարդու քուրկ դուրս կգա, դեռ գլխարկն ու տրեխն էլ հետը»։ «Ուրեմն մարդը թզուկ է»՝ «Ինչ թզուկ, ծնկին ակլորից ուղրուղու կանչի ձայնն ականջին չի հասնի»։ «Ուրեմն մարդը խուլ է»՝ «Ինչ խուլ, սարում եղնիկը խոտ բոկի նա կլսի»։ Հրեշը մնում է մոլորված, զգում է, որ ներսում մի ուժ կա, իմաստուն ու անհաղթելի, չիմանալով ինչ ասել, թողնում է ու հեռանում։ Երբ հրեշը հեռանում է, ամուսիններ նուրախությունից փաթաթվում են հյուրին, սավեր է կենում, որպիսի գնա, չենք թողնի, նրանք կտրում են հյուրի ճանապարհը, «Դու մեր կյանքը փրկեցիր»։ «Չէ, անկարելի բան է, պետք է գնամ»՝ հյուրը համառում է և համոզում նրանց։ «Գոնե անունը տասա, իմանանք, ով է մեզ փրկել»՝ խնդրում են ամուսինները։ «Լավություն արա ու թեկուշ ջուրը գցիր»՝ «Չի կորչի, ես այն խոսող ձուկն եմ, որի կյանքը դու խնայեցիր»՝ ասում է անծանոթն ու անհետանում ապշած ամուսինների աչքից։